Մենք հավատում ենք, որ դեռևս կա հսկայական չօգտագործված ներուժ քաղաքական, տնտեսական, գիտական, կրթական, ինչպես նաև նորարարության ու բարձր տեխնոլոգիաների ոլորտներում, նշել է Ալեն Սիմոնյանը Կորեայի Հանրապետության առեւտրի նախարար Անդոկունգի հետ հանդիպմանը։ Քննարկվել է օրենսդիր գործադիր փոխգործակցության արդյունքում իրականացվող օրենսդրական բարեփոխումների ուղիղ ազդեցությունը մի շարք ոլորտների վրա։ Կորեացի նախարարը նշել է, որ Հայաստանում է կիսելու առեւտրի արդյունաբերության արտադրության ոլորտների իր երկրի լավագույն և հաջողված փորձը։ Ալեն Սիմոնյանը ներկայացրել է Հայաստանում գտնվող Լեռնային Ղարաբաղի հայրենակիցների հումանիտար խնդիրներին առնչվող իրավիճակը, նշելով, որ դրանց լուծումը այսօր ամենահրատապն է մեր երկրի համար։ Խորհրդարանի նախագահը ներկայացրել է նաև Հայաստանի կողմից առաջ քաշվող խաղաղության խաչմերուկի գաղափարը, շեշտելով տարածաշրջանի խաղաղության համար ճանապարհային քարտեզի կարևորությունը։ Փոխադարձ կարևորվել է երկու երկրների միջև համակողմանի զարգացումը։